Դերասան Ռաֆայել Երանոսյանը գրեթե բոլոր հարցազրույցներում սիրում է ակնարկել իր անձնական կյանքը, այդ ձևով պահելով ինտրիգը։ Հերթական ակնարկը Ռաֆայելն արել է իր հաղորդման շրջանակներում, որի հյուրը հաղորդավար պրոդյուսեր Արմեն Պետրոսյանն էր, նույն ինքը՝ Մենչը։ Հաղորդման շրջանակներում Ռաֆայելը հարցրել է Մենչին, արդյոք նա իրեն չի հարցնելու, թե երբ է ինքն ամուսնանալու։ Մենչն էլ կատակով ասել է, որ նա անհույս է, ինչինի պատասխան Ռաֆայելը նշել է, որ հրավիրված է Մենչը հարսանիքի։ «Ես էլ ունեմ անակնկալ, շուտով հրավիրված եք իմ հարսանիքի», այսպես է ասել Ռաֆայելը։ Մենչը դրանի պատասխան հարցրել է, արդյոք գիտեն, թե ով է աղջիկը, թե պարզապես հարսանիքի օրն է հայտնի։ «Աղջիկն էլ կա, բայց ոչ մեկը չգիտեք, թե ով է նա. Իրեն բոլորդ կիմանաք հարսանիքի օրը. Բոլորիդ համար անակնկալ է լինելու», Մեջի դիտարկմանը պատասխանել է Ռաֆայելը։ Մենչն էլ զարմացած նշել է հետևյալը. «Ով է Շուշան Պետրոսյանը»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։